Ich habe mich nicht mehr so gut gemacht.
Երկար ես մի շամատ ուսնուս։
Սարքել ենք իրանց համար սրճարան որպես բիզնես։ Շենքը շատ հին է, ինքը 100 տարվա պատմություն ունի ու շենքը ամբողջովին վերանորոգել ենք այս թևը, ներառյալ իր արտաքին տեսքը։ Ինչ որ տեսնում եք, իհարկե ինքը հնացած տեսք ունի, բայց ինքը լրիվ նոր սարքած է։ Իրան ամրացրել ենք ներսից, ամբողջը Բաղդադ է եւ ուրեմն բետոնապատ ուրեմն իր ֆունկցիայով ամրացած է։ Հիմա մուտքը ստեղից պետք է մտնենք, դա հիմնական մուտքը ստեղ է։ Հիմնականում ստացվել է 100 տարի առաջ, բայց նվիրալների անուններն են գրել, որոնք դեռ երկու աշխատել են, որոնք բժիշկների, հասարակ բժիշկներ էին, որոնք 20-30 40 տարի աշխատել են, բայց ոչ պրոֆեսորներ էին, ոչ ռեկավարներ։ Սա այն արդեն ինքը ղեկավարել է ստորաբաժանումները, նրանցից շատերը նաև ելել են ռեկտոր բժշկական համալսարանի հետ մեկ դասընթացին, այդ միջոցի հարգարժան ռեկտոր Այվա Սիմոնյանը, Խանջյանը եւ ասարակային ուսուցչական։ Այս քիրուրգիայի հիմնադիրներն են Հայաստանի պրոֆեսոր Ստեփանոս Շալմանը, Լիանոս Փողոսյանը, ստեղ քեչեկը Բեռլինից եկավ եւ Սարոփանյանը գողի հիմնադիրը հայտնել։ Այդ ամբողջը մի դիմա փաստաթղթի որտեղ է բացանալու ծերի հասարակական ավանդական երկրորդական շինարարությունը։ Ստեղից արդեն սկսվում է մեր հիմնական մասնաշենքային ծրտեսումը, որտեղ սովակները բետոնի մեջ սարքած են։ Այս սովակներով շենք համրացած է ամբողջությամբ, աշխատանքները տևել են 9 ամիս, ուրեմն գաղափարից մինչև ակտիվացումը։ Ամբողջ շենքը այսպես ամրացվել է, ստեղ հիմա դնում են սիմուլյացիոն կենտրոն, որտեղ ուսանողները պարապում են, եւ ուզում ենք ստեղ իշխանական թանգարան անենք։ Ստեղ ճիշտ կարող են դառնալ։ Ստեղ ավելի ճիշտ դառնալ։ Այս բոլորը նվերներ են, ես ունեմ գովնդավորման դիտեցի, կամ ուզեմ ավելի ճիշտ ասեմ։ Դա ստեղ արդեն դալիչներն է սկսում, համեց։ Բարևձ։ Երեք դալիչից մեկն է, Հովհաննեսյան, ունեմ երեք հատ այսպիսի դալիչ է, այս սարքերը իրանք ոնց որ ժամանակակից սարքեր են, սա ողնաշարի համար է այս սարքը, մեր կինեզիս աղջիկներն են, որոնք այս մանր աշխատանքն են սովորեցնում ձեռքերի համար, որ մոտորիկան վերականգնում են, համեց։
համինասան չարտնավոր է։ Ունենք Հայաստանում առաջա 250 հազար ռոբոտա, իրան պատվեսկա եվ կախում ենք, այս ժիլ է դինքով։ Եվ պայլացում ենք։ Ուրում են ոչ միայն Ահա։ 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 Ահա։
Thank you.
Και σε άλλη θέση το έχουμε δει όλα τα πάντα και τα πάντα. Άρχισε να μην ξέρω το πάλι. Çok hasta. Kimle konuşuyorsunuz? Спасибо за то, что вы сказали. Сейчас.
Ես մեր ճանապարհների երեկոն է, ուզում ուղղակի ցույցամ, որ հեշենքի արջեմ անձը, համեցիկան։ Չէ, իրանց համար ֆիքսած օրենքներ կան, չգրված։ Ես հիշական համասարանի ընդհանուր պատկերն է, մենք հիմա վերևի շենքում ենք դնում։ Կախեց, հա՞։ Ինչ որ տեսնում եք սենյակում, բոլոր անատներով ուրեմն վերներ են, ծառուցածուցից, գրքերից, դիվաններից, մուրայից, ամբողջը իրատության արդյունքում այս արված այդ ընթացքում կախեց է։ Ստանդարտ ներկայացնում ինտերնետը կախեց է։ Արևորը չասի նավարմանը, օպերատորը դուք չասի։ Մի խոսքով, այս ընտերնա, որտեղ այն շատ իրենց անկաշկանդ հանդիպում են ունենում ստեղ, և Հենրիկի հետ հանդիպում ունեցան Մխիթարյան և Վիկե Դարշինյան, ասենք ֆուտբոլ են նայում, բոքս են նայում, ֆիլմեր են նայում, համերգներ է լինում փոքր ինձ համար։ Հյուրեր ենք ունենալու ֆուտբոլի ասպարեզից շատ հայտնի մարդկանց, ես տղաները իհարկե կուզեն, մեծ սիրով իրենց կհրավիրենք։ Գալիս են իրենք, մեծ ցանկություն ունեն ֆուտբոլի, ուրեմն գալիս են խաղերին ու շատ տպավորիչ էր, որ անգամ սայլակների մեջ, բայց օրհներքը հնչելուն պես փորձեցին կանգնել։ Իրանք երկիրը սիրում են ֆուտբոլային հանդիպումներին, ես չկան տեղակում ու ուղարկում են, չէ, բաները մեր, զինվորներին ուղարկում են, ես ուզեի ասել, եթե կաղա քիչա, կաղա ինչ-որ մեկին չեն իմացել, որ պետք է ուղարկեն, անպայման ասեք, որ հաշվի ասել։ Ուրի վերջի ուրեմն ուղերձներից էր, մեր շրջանավարտներին հատուկ ուղերձ տվեց, միշկական համասանի շրջանավարտներին ուղերձ տվեց, կհնչեցրեցինք։ Երկու տարի է արդեն, որ այս շենքի առջև, որպես պատմական, որպես իրենց համար ուրեմն աղբյուր բժշկության, այս շենքի առջև բացեն Հիպոկրատի երթուն, զինվորական նվագախմբով մեր նաև ռազմական բժիշկները, երկրի ղեկավարի ներկայությամբ, անցյալ տարի, ուրեմն նախանցյալ տարի հանրապետության նախագաներ, անցյալ տարի հանրապետության վարչապետներ, բժիշկները երթում են տալի, արարողությունն է և շատ հանդիսավոր ստանում են իրենց դիպլոմները, դեսպանական ուրեմն կորպուսն է լինում, մեր գիտական խորհրդի հատուկ նիստագում արվում, մեր արտասահմանցի ուսանողներն են, որոնք տարեկան մոտավորապես 1500-1700 արտասահմանցի ուսանողներ, իսկ Հիպոկրատի երթումնավորը դրվում է այդ եղանակում, և ինձ բացօթյա անցկացնում է, ճիշտ է, բավականին դժվար մեր հանձնանության տեսել։ Միջոցառում է, չէ՞ տեսել։ Ինքը իրականում շատ ամբողջ աշխարհով է տարածված, ես Երևանի պետական միջազգային համալսարանը նման շրջանավարտների երեք օրակարգում մեր տղաներն են, որոնք դիպլոմները իրանք էին տալ ռազմական բժիշկների, իրանց հետագա բուժողներին։ Այդ գիտական խորհրդի ուրեմն նիստն է գումարվում հատուկ, վարչապետ եկավ, Հավիրեք մեր սիրով։ Ինչ ունեք անելու։ Արդեն բարձրանանք ճաշի, բայց երևի խոսեք։ Հուսուցե, եթե կարելի պարանցան անենք։ Որտեղ կանգնել եմ ասում։ Այս կողմեր եթե մնա։
պատրաստին եք օպերատորներ ասել։ Պատրաստ։ Պահանջության նախտպավորությունը ինչպեսին էր եւ այն միջոցները, որոնք ազգային ընտանգության ծառայությունը այս ընթացքում հետ է բերել, հնարավոր է դրանք ուղղել, դրանց մի մասը նաեւ այս վերականգնողական կենտրոնին ուղղել։ Ճիշտ ասած, տպավորությունը խոսքեր չեմ գտնում ասելու։ Իհարկե տեղեկացված էինք, որ նման կենտրոն կա, տեղեկացված էինք, որ բուժվում են մեր զինվորները, վիրավորված մեր զինվորականները, բայց տեսնել այս ամենը քո աչքերով և հասկանալ, թե ինչ է իրականում ստեղ արվում, իրոք շատ տպավորիչ էր և ողջունելի, որ Հայաստանի Հանրապետությունում կա նմանօրինակ հաստատություն և ամենակարևորը կան այն մարդիկ, այն նվիրյալները, որոնք հաստատում են ստեղ օրը գիշեր և կատարում են այդ աշխատանքը։ Ինչ վերաբերվում է ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված միջոցառումների արդյունքում ետևված գումարների, այդ գումարները ամբողջությամբ ուղղվելու են մեր պետական բյուջե և համապատասխան գերատեսչությունները, որոնց հետ ես առաջություն ունեմ, ի պաշտոն է, որոշում կկայացնեն և կտրամադրեն այս կամ այն ծախսերի վրա, եթե կարիքը լինի, նաև կարծում եմ այս հաստատության վերազինման կամ արդիականացման համար։ Պարոնանցին շատ է խոսում, որ տղաներից շատերը աշխատանք գտնելու խնդիր ունեն։ Հնարավոր է ԱԱՀ-ում կամ ֆուտբոլի ֆեդերացիայում աշխատանքի տեղավորել տղաներին։ Ուրեմն նոր որ շրջում էինք պարոն Մուրադյանի հետ, այդ հարցը էլի մենք խոսեցինք և ես մեծ սիրով ազգային անվտանգության ծառայությունում և ֆուտբոլի ֆեդերացիայում աշխատանքին կընդունենք ստեղ բուժվող բուժում ստացած տղաներին և ինձ ասացին, որ հնարավոր է մենք մեր պահանջները ներկայացնենք, այսինքն ինչ հմտություններ են պետք այդ մարդկանց մեր մոտ աշխատելու համար և կնախապատրաստեն ուսումնական դա պետ պրոցեսը կանցնեն և կգան աշխատանքի, ես կարծում եմ այդ համագործակցությունը մեր մոտ կստացվի և այն զինվորները, սպաները, որոնք վիրավորում են ստացել իրենց ծառայությունը կատարելու ընթացքում, ամեն դեպքում իրենց ոգով սպաներ են և զինվորականներ են և կարծում եմ, որ աշխատանքը Պաշտպանության նախարարությունում առողջական խնդիրներից որոշակի ելնելով չեն կարող շարունակել, բայց շարունակել ազգային անվտանգության ծառայությունում իրենց համար էլի շատ հետաքրքիր կլինի և ոգևորող, ես խոստանում եմ և պարտավորվում եմ առաջիկայում և մշտապես այդ պրոցեսը պահել հսկողության տակ և հնարավորինս ինչքան հնարավոր է ներգրավենք մեր տղաներին, մեր հերոսներին այդ աշխատանքներում, թե ֆուտբոլի ֆեդերացիայում, թե ազգային անվտանգության ծառայության։ Պարոնանցեն հայտարարել էիք, որ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համազգեստը պետք է փոխվի, որն է դրա անհրաժեշտությունը։ Անհրաժեշտությունը նաև, որ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համազգեստը չի փոխվի արդեն սուտ չասեմ 50 տարի։ Փոխվել են այս շևրոնները, փոխվել է ԽՍՀՄ-ի փոխարեն գրվումա Հայաստանի Հանրապետություն, բայց համազգեստը նույնն է։ Այս համազգեստը, որը ես հիմա տերում եմ, շատ մեծ ոգևորություն է առաջացրել և բոլորը փորձում են այդ համազգեստը հակնել և Սա փորձնական տարբերակն է, գիտեք ոնց, փորձնական ասածը ինչ է, այսինքն այս տաբատը մեր հիմնական համազգեստի տաբատն է, այս սվիտրը սուստամ դարձես, այս սվիտրը էլի մեր հիմնական բանն է, այս բաճկոնն է ավելացել, բաճկոնն էլ որպես այդպիսին ինքը ունենք մեր համազգեստի, մեր
ցանկում համոզեցին, բայց փոխել եմ քանի բան։ Զրահապատ չենք ակնում, զրահապատ պետք չի ակնում, բայց ինքը շատ լավ բան է, նախ պետք է համազգեստը լինի հարմար, մեկ, որովհետև համազգեստ կրողները, դա բոլորը ով կրել է համազգեստ, գիտի, որ համազգեստը առաջնահերթ պետք է լինի հարմար, որովհետև մարդը ամբողջ օրը լինում են դեպքեր, որ մի քանի օր լինում է համազգեստի մեջ։ Համազգեստը պետք է լինի հարմար, համազգեստը պետք է լինի գեղեցիկ, աչքի համար, որովհետև ես ասել եմ, որ առաջնահերթ փոփոխությունը իրականացվելու է սահմանապազորքերի, հսկի ճանցագրային կետերի, մեր զինծառայողների համազգեստները, որովհետև Հայաստանի Հանրապետություն եկող զբոսաշրջիկները, օտար երկրի քաղաքացիները, ինչու՞ չէ մեր քաղաքացիները առաջինում հետշփվում են սահմանին, դա սահմանապազորքերի աշխատակիցներն են, եւ սահմանապազորքերի աշխատակիցները են զինվորական համազգեստով, խիստ շատ, ասենք, փողկապով եւ այլն են, հին, հատկապես օտար երկրացիների համար հիշեցնում են հին խորթային տարիները, որտեղ ոչ այդքան լավ մթնոլորտ էր տիրում այդ առումով, իսկ եթե կլինեն նորմալ համազգեստով, գեղեցիկ համազգեստով մարդիկ, ծառայողներ, ես կարծում եմ, դա ի սկզբանե Հայաստանի Հանրապետություն մուտք գործող քաղաքացին տպավորությունը այլ կերպ կլինի։ Բացի այդ, լինում են դեպքեր, որ ծառայողական անհրաժեշտությունից ելնելով մեր սահմանապազորքերի աշխատակիցները որոշակի հարցեր են տալիս մեր քաղաքացիներին, ժամանող օտարերկրյա քաղաքացիներին, թե մեր քաղաքացիներին, եւ եթե այդ հարցերը, դա կոչվում է օպերատիվ հարցում, որը նախատեսված է օրենքով, եւ մենք իրավասու ենք անել անհրաժեշտության դեպքում, եւ եթե այդ հարցումը դու անում ես այն հին խորթային համազգեստով, մարդու մոտ առաջացնում է որոշակի, որ իրան իրավապահ մարմինները քաշքշում են, իսկ եթե համազգեստը նորմալ է, մարդու կարող ես այդ նույն հարցումը անել, եւ որևէ մեկի մոտ չառաջանա տպավորություն, որ իրան տարել են իրավապահ մարմինները եւ որևէ գործողություն են իր նկատմամբ անում։ Դա ինչ վերաբերվում է համազգեստին, ես վերջին օրերին որոշակի քննադատություն լսեցի, որ ազգային անվտանգության ծառայությունը փոխելով համազգեստը վատնում է պետական բյուջեի փոխերը։ Ես ուզում եմ հավաստիացնել, որ մենք ոչ մի կոպեկ չենք վատնում, մեզ պետական բյուջեով հասանելիք գումարը, որը տրամադրված է մեր համազգեստին, որը մենք կրում ենք, այդ նույն գումարի շրջանակներում ուղղակի փոխում ենք համազգեստի դիզայնը, ասենք ասեմ, եւ այդ դիզայնը, որ փոխում ենք, ոչ թե աշխատում են ինչ որ թանկարժեք դիզայներներ, աշխատում ենք մենք, կրում ենք, հագնում ենք, փորձում ենք, տեսնում ենք հարմար է, հարմար չի, այն հարմար չի, եւ դա մի քիչ երկարատև process է, որը կանենք եւ կփոխենք։ Ես ուզում եմ հավաստիացնել, որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի վրա որևէ ավելորդ ծախս մեր համազգեստի փոփոխությունը չի նստելու, ընդհակառակը մեր համազգեստի փոփոխությունը նախ առաջինը հարմար վետություն է պատճառելու մեր զինծառայողների, իսկ երկրորդը հանրային ընկալման համար, որպես տեսանելի լինելու է հարմար, հաճելի աչքերի համար։ Բանգանդաշենի անցակետի հետ կապված ինչպիսին է իրավիճակը ձեր հանդիպումից հետո։ Բանգանդաշենի անցակետի հետ կապված, լավ էր, որ այդ հարցը տվեցիք, արդ կլինի պատասխանելու։ Բանգանդաշեն անցակետի համար մեր տարածած հայտարարությունը վերաբերվում էր կոնկրետ մեր գործառույթներին, այսինքն սահմանի վերահսկողության գործառույթը, որը դրված է ազգային անվտանգության ծառայության վրա, այդ մեքենաների կուտակումը խանգարում է իրականացնել սահմանի լիարժեք վերահսկողություն, խոչընդոտները ստեղծում քաղաքացիների համար, այսինքն դուք երևի տեսել եք տարածված լուսանկարները, որ այնտեղ կուտակված են բազմաթիվ մեքենաներ, նախնական գնահատականներ, գնահատականներով 700-800 մեքենա, եւ այդ մեքենաները անընդհատ ավելանում են։ Մենք կոչով դիմել ենք մեր քաղաքացիներին, որպեսզի իրենց մեքենաները իրանք հանեն այդ տարածքից, որպեսզի մենք կարողանանք կատարենք օրենքով վերապարված մեր լիազորությունները։ Դա որոշ շրջանակներ սկսեցին շահարկել, որ ԱԱԾ-ն խառնվում է ոչ իր իրավասության մեջ մտնող գործերին, բայց ես ձեզ հավաստիացնում եմ, որ սահմանի վերահսկողական
միջոցառումները իրականացնելու համար անհրաժեշտ է, որպեսզի այնտեղ լինի ազատ տարածք, որովհետև գալիս են մեքենաներ, ասենք բեռնատար մեքենաներ, տեղ չունեն ուղակի շրջադարձ կատարելու, այդ մեքենաները, այդ աչքերով կանկայանված մեքենաները վնասում են, գողություններ են կատարվում եւ այլն եւ այլն եւ այլն, դրա համար կոչ արեցինք, որ իրենց մեքենաները հանեն։ Այո, մենք իրավասություն ունենք վարչական պատասխանատվության ենթարկենք սահմանային գոտում իրավախախտումներ իրականացված անձանց, բայց իհարկե մենք այդ գործառույթից այս պահին չենք օգտվում եւ կոչով դիմել ենք քաղաքացիներին, որպեսզի հանեն։ Այսօր ինձ զեկուցեցին, որ հենց սահմանակետի կողքը ազատ տարածք կա, որտեղ մեր պետք է հիմա պետք է այդ քննարկումները մենք իրականացնենք, փորձենք քաղաքացիներին հորդորել, որպեսզի իրանց մեքենաները տեղափոխեն այդ տարածք, մինչև կընդունվի համապատասխան որոշումը, որով կթույլատրվի կամ չի թույլատրվի, ես չգիտեմ դա որոշումը ոնց կընդունվի, որոշումը կկայացվի աջղեկով մեքենաների ճակատագրի վերաբերյալ, եւ դրանից հետո քաղաքացիները կկարողանան իրանց մեքենաները ներգրել Հայաստանի Հանրապետության տարածք եւ մաքսաձեռցել։ Եվ այդ իմ կոչը, մեր կոչը վերաբերվում էր հենց դրան։ Հանրապետության հայտնի է, որ վերջին շրջանում քաղաքական գլխավոր բանավեճը կառավարության կազմի կառուցվածքի վերաբերյալ է, եւ ազգային անվտանգության ծառայությունը ոստիկանությունը վարչապետի ենթակայության տակից հանելու ընդդիմության կոչերին, քանի որ նրան գլխավոր փաստարկ են բերում, որ ազգային անվտանգության ծառայությունը հաշվետու չէ ազգային ժողովի առջև։ Ինչպես եք պատրաստվում այդ հաշվետվողականությունը բարձրացնել։ Դա ես լավ եկեք սենց պատասխանեմ։ Ես մեկ անգամ ասել եմ, որ ես ենթարկում ցանկացած քաղաքական որոշման, եթե կլինի քաղաքական որոշում եւ կորոշվի, որ ազգային անվտանգության ծառայությունը պետք է դառնա նախարարություն, իհարկե ես պարտավոր եմ ենթարկվել այդ որոշմանը, բայց նաեւ ես ուզում եմ ասել, որ ամեն դեպքում նախարարը դա քաղաքական պաշտոն է, եւ եթե ազգային անվտանգության ծառայությունը, ես ուրիշների մասին չեմ ուզում խոսել, բայց կարող ենք նաև իրենց վերագրել, ազգային անվտանգության ծառայության նախարարը, եթե լինի քաղաքական գործիչ եւ զբաղվի քաղաքականությամբ, փորձելու է ուզի թե չուզի առաջ տանել իրենց քաղաքական ուժի քաղաքականացվելու է ազգային բանակը, բանակը նախարար ունի, բայց բանակը ունի զինված գլխավոր շտաբի պետ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, որը որևէ կապ չունի քաղաքականության հետ, եւ զորքի անմիջական ղեկավարումը իրականացնում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, բանակի ղեկավարը հանդիսանում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, իսկ պաշտպանության նախարարը իրականացնում է օրենքով վերապահված իրեն լիազորությունները, որը վերաբերվում է նաև բանակի քաղաքականության եւ այլն եւ այլն եւ այլն։ Դա հստակ տարանջատումը կա ազգային անվտանգության ծառայության հաշվետվողականության հետ կապված։ Հատկապես իմ նշանակվելուց հետո ես կարծում եմ որևէ մեկի մոտ այդպիսի խնդիր չի առաջացել, որ մի հարցով դիմեն մեզ եւ չստանան իրենց ուզող պատասխանները։ Դա վերաբերվում է թե քաղաքացիական ներկայացուցիչներին, թե հասարակական կազմակերպությունների ղեկավարներին, ներկայացուցիչների ներողություն, թե լրագրողական համայնքը, թե փաստաբանական համայնքը, թե ցանկացած կազմակերպություններ, որոնք գրում են մեզ հարցումներ, մշտապես տանում են իրենց պատասխանները։ Այն արատավոր պրակտիկան, երբ ազգային անվտանգության ծառայությունը չեր պատասխանում հարցումներին, դա վերացված է, չկա մեկ դեպք, որը այս վերջի 10 ամիսների ընթացքում մատնանշեն եւ ասեն, որ մենք չենք պատասխանել որևէ հարցին։ Իհարկե, եթե այդ հարցը չի պարունակում պետական գաղտնիք։ Համենցան ամիսներ առաջ էր, երբ որ ազգային անվտանգության ծառայությունը մտավ Երևան հիմնադրամ, դուք նաև ձեր ընդգաղնելեսման հայտնի ասուլիսի ժամանակ Ռոբերտ Քոչարյանի անվան հետ կապված կոռուպցիոն սխեմաների մասին խոսեցիք, ինչ փուլում են այդ երկու գործերը։ Երևան հիմնադրամը գործը հիմնավորվել է, որ Երևան հիմնադրամի կողմից մի մասը պատնովել, մի մասը ոչ արդյունավետ է ծախսվել, մի մասը ոչ նպատակային է ծախսվել, այդ
ամբողջական այդ գործի շրջանակներում հիմնավորվել է 1 միլիարդ 807 միլիոն դրամի կորուստ գումարի, ինչ ձևակերպենք, որը վերականգնվել է ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Երևան հիմնադրամի կողմից։ Երևան հիմնադրամի կազմը բոլորին հայտնի է, կա տնորեն, կան խորհրդի անդամներ, կա Երևան հիմնադրամի կողմից։ Ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանի այդ ընտանիքին պատկանող բիզնեսների հետ կապված իմ արված հայտարարությունը, այո, այդ գործակերական հարուցված իրականացում է քննություն և արդյունքների մասին առաջիկայում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության քննչական դեպարտամենտի կողմից կլինի համապատասխան հաղորդագրություն։ Ես ներողություն վերջին հարց եթե կարելի Ֆուտբոլի ֆեդերացիայի մասին, լուրեր կան, որ այնտեղ լուրջ ստուգումներ են իրականացվում, բազմաթիվ չարաշահումներ են հայտնաբերվել, դուք հաստատում եք այդ լուրերը ինչի մասին է խոսքը։ Ստուգումներ, դուք նկատի ունեք, որ ով է ստուգում։ Չէ, ազգային անվտանգության, ու ձեր ղեկավարությամբ այնտեղ նախկին ղեկավարների կատարած չարաշահումներ։ Ուրեմն ես տենց բան չեմ կարող ասել, որ նախկին ղեկավարների չարաշահումներն ենք մենք բացահայտում, իհարկե նոր ղեկավարություն է եկել և դա ֆուտբոլի ֆեդերացիան մեծ տնտեսություն ունի և այդ տնտեսությունը իհարկե ստուգվում է, նայվում է, ինչն է ավել, ինչն է պակաս, ես չեմ ասում, որ պակաս բան կա կամ վատնած գումարներ կան, ոչ, դա սովորական գործընթաց է, որը պետք է արվի ղեկավարության փոփոխության դեպքում։ Ֆուտբոլի ֆեդերացիայում կատարվում ենք շատ մեծ աշխատանքներ և կարծում եմ ունենալու ենք դրական ձեռքբերումներ, ունենալու ենք դրական ձեռքբերումներ մեր ֆուտբոլում, ունենք լրջագույն մասնագետներ ենք ներգրավել Արտասահմանյան Հայաստանի Հանրապետության ֆուտբոլը զարգացնելու համար և կարծում եմ առաջիկա մի քանի տարիներին ունենալու ենք լուրջ արդյունքներ, շինարարություն ենք անելու, կառուցելու ենք, ես հայտարել եմ դեռ ընտրությունների ժամանակ, որ իմ պաշտոնավարման ժամանակ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնին կառուցելու ենք շուրջ 700 փոքր դաշտեր և հանձնելու ենք համայնքներին, որպեսզի երեխաները կարողանան ֆուտբոլը մասնակցեն և երեխաները կարողանան տեղ ունենան ֆուտբոլ խաղալու։ Դրա հետ մեկտեղ կառուցելու ենք ֆուտբոլային դպրոցներ, ֆուտբոլային ակադեմիա, մարզադաշտ ենք կառուցելու, որի կառուցումը իհարկե շատ մեծ գումարների հետ է կապված, շատ լավ էր, որ ասեցինք, այդ ուզում եմ ասեմ, որ հարության որոշ շրջանակներից քննադատություն է հնչում, որ փող ունեք, ինչ-որ ուրիշ բանի վրա ծախսեք, մեր ստադիոն պետք չի։ Ուրեմն ֆուտբոլի, Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիան Հայաստանի Հանրապետության բյուջեից ֆինանսավորումը կազմում է 0 դրամ։ Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիան Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից որևէ գումար չի ստանում, ընդհակառակը վճարում է հարկեր և լցնում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն։ Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիան գումարները ստանում է FIFA-ից և UEFA-ից, ինչպես նաև իր կողմից իրականացվող տարբեր միջոցառումների արդյունքում ստանում է շահույթ։ Իսկ եթե որևէ մեկը կասի, այդ գումարները, որը կարակ բերեք ստադիոն կառուցելու փոխարեն ուրիշտեղ ծախսեք, չեն կարող ծախսել, գումարները տրվում են նպատակային և դրա համար պետք է մեր շնորհակալություն հայտնեն, որ մենք կարողանանք համոզել մարդկանց, վստահություններ շնչենք և կարողանանք այդ գումարները բերել Հայաստան։ Ես բոլորի շնորհակալություն եմ հայտնում։ Լեգիոներների թվի սահմանափակման հարցն է քննարկում, ձեր տեսակետը այս հարցում ինչպիսին է։ Դրա հետ կապված ես տեսակետ չեմ հայտնի, ես շատ ուրախ եմ, որ այդ մեծ քննարկում է առաջացրել այդ հարցը, կլսենք բոլոր կարծիքները և կընդունենք հավասարակշռված որոշում, որպեսի որևէ մի կողմին չնեղացնենք։ Պարոն Հրազդան, մարզադաշտից նորություն կա հետաքրքրվողներ կային։ Հրազդան մարզադաշտից ես պարոն Աղաբաբյանի հետ մեկ անգամ հանդիպել եմ, անկեղծ ասած խոսքեի տվել
օրելի հանդիպի, ուղղակի զբաղվածության պատճառով հանդիպում մի քիչ զգվեց, ես առաջ կգամ, կհանդիպեմ պարոն Հավաբյանի հետ և կփորձենք որևէ մի լուծում, խելամիտ լուծում գտնել Հրազդան մարզադաշտի հետ կապված։ Գնահատում ձեր այց Վրաստան և ինչ առարկայի։ Վրաստան գնահատում եմ Գերազանց, Վրաստանը մեր հարևանն է, մեր ստրատեգիկ նշանակություն ունի մեր համար Վրաստանի հետ լավ հարաբերություններ ունենալը և Փառք Աստծո այդ հարաբերությունները երկկողմանի ձևավորվել են, շատ դրական և կարծում եմ այդ դրական հարաբերությունները Վրաստանի Հանրապետության հետ միայն օգուտ կբերեն թե Հայաստանի Հանրապետությանը, թե Վրաստանին։ Շնորհակալություն բոլորին։ Thank you.